Որպես գլխադասային հանձնաժողովի նախագահ քիչ առաջ տեղեկացա 2026 թվականի բյուջեին եւ ուզում եմ այս ֆորմատով կիսվել ձեզ հետ։ Աննախադեպ 1.1 միլիարդ ԱՄՆ դոլար կհատկացվի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը։ Հայաստանի նորանկախ պատմության որևէ կառավարություն երբևէ այսքան գումար չի հատկացրել ոլորտին։ Մեկ տարում մենք նախարարությանը հատկացնում ենք ավելի շատ գումար, քան մեզ նախորդած որոշ կառավարություններ հատկացրել են, օրինակ, 5 տարում։ 420 միլիարդ դրամ հաջորդ տարի ուղղվելու է մեր կրթությանը, մեր գիտությանը, մեր մշակույթին եւ մեր սպորտին։ Այս ոլորտում կատարված ծախսերը թերեւս ամենատեսանելին են Տավուշի Կիրանցից մինչեւ Սյունիքի Մեղրի։ Եւ ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել մեր աշխատավոր եւ հարկ վճարող քաղաքացիներին եւ ուզում եմ նաեւ ասել, որ հաջորդ տարի արդեն պատրաստ կլինեն եւ ամբողջությամբ նոր գույքով իրենց դռները կբացեն այս պահին շինարարության մեջ գտնվող շուրջ 259 դպրոցները եւ 240 մոտ մանկապարտեզները։ Սիրելի երեխաներ, լավ սովորեք, որ լավ ապրեք։